Զանգը։ Ուսուցիչ, ինչու ենք մենք այսքան շատ բան արել և աշխարհը ընդհանրապես չի փոխվում, գուցե այն նույնիսկ ավելի է վատացել։ Ուսուցիչն ասաց աշակերտին. ես կպատասխանեմ քեզ առակով։ Կար մի մարդ, նա որոշեց փրկել աշխարհը։ Վերևից նրան տրված հասկացողության համաձայն նոր աշխարհը կստեղծվեր, երբ ֆիզիկական ոլորտի տատանումները բարձրանային, և նա սկսեց մտածել, թե ինչպես դա անի։ Այնուհետև նա մտածեց մեծ զանգ ձուլելու մասին, որի ձայնը կլսվեր երկրի մի ծայրից մինչև մյուս ծայրը։ 20 տարի շարունակ մարդը աշխատեց ընտրելով տարբեր մետաղներ, համատեղելով դրանք, հաշվարկելով զանգի հարվածային ուժն ու ձևը, որոնք անհրաժեշտ էին տարածության տատանումները փոխելու ընդունակ ձայն ստեղծելու համար։ Վերջապես զանգը պատրաստ էր։ Շատ մարդիկ եկան տեսնելու այս զանգը։ Ճշգրիտ նշանակված օրը և ժամին մարդը հայտարարեց, որ զանգը պետք է սկսի ղողանջել։ Անկախ նրանից, թե որքան էր նա փորձում շարժել թակիչը, նրան ուժը պակասում էր։ Այնուհետև տղամարդը սկսեց ուրիշներին օգնության կանչել, բայց ոչ 1, 2 կամ 3 մարդ չկարողացան բավականաչափ շարժել զանգը, որպեսզի այն հնչեր։ Մարդիկ հեռացան, մյուսները եկան, և նրանք նույնպես հեռացան, և այնուամենայնիվ զանգը զանգելու համար բավարար մարդիկ չկային։ Տղամարդը տխրեց և գնաց տեսնելու, թե ինչ էին անում այն մարդիկ, ովքեր առանց զանգելու հեռացել էին։ Իր զարմանք իրեն նա տեսավ, որ նրանցից յուրաքանչյուրը պատրաստել էր իր փոքրիկ զանգը։ Ոմանք կախել էին ականջներին, ոմանք զոհասեղանի վրա, ոմանք կատվի կամ շան վրա։ Այնուամենայնիվ այս զանգերի ձայնը շատ թույլ էր, և երբեմն միայն զանգի տերն էր լսում այն, և փոքրիկ զանգերի տատանումը չէր կարող փոխել տարածությունը, քանի որ այն բավականաչափ ուժեղ կամ ճիշտ որակի չէր։ Տղամարդը տխրեց։ Բավականաչափ մարդիկ կային աշխարհը փոխելու համար, և աշխարհը ավելի լավ տեղում կլիներ, բայց բոլորը նախընտրում էին պատրաստել իրենց զանգերը, այլ ոչ թե զանգել այն զանգը, որը կարող էր փոխել աշխարհը։ Աշխարհը փոխելու համար միայն լավ գաղափարները կամ անհատական ջանքերը բավարար չեն։ Անհրաժեշտ են համագործակցություն, ընդհանուր նպատակ և պատրաստակամություն, անձնական փառասիրությունը երբեմն զիջելու հանուն ավելի մեծ նպատակի։